Բարի երեկո, Սոն ջան։ Բարի երեկո բոլորին։ Ինչ ես ուզում ցույց տաս, իմ աղջիկ։ Ես ուզում եմ ցույց տալ իմ ուսուցչուհու կողմից հանձնարարված տրամաբանական առաջադրանքների գիրքը, որը ես եմ ստեղծել ինքնուրույն։ Ուրեմն այսպես որոշել եմ, որ պետք է լինի իր կազմը։ Հա, շատ սիրուն է, իմ աղջիկ։ Մաթեմատիկայի տրամաբանական գիրք է, որը որ պետք է ուսուցչուհին հանձնարարել է, որ Սոնան պատրաստի, որպեսզի հանձնի գրադարանին։ Այո։ Այսպես զարդարել եմ առաջին էջը, դե ինչ, ցույց տամ իմ խնդիրները։ Առաջին էջում այսպես առաջադրանքներ եմ տվել։ Շատ լավ է, արևս։ Այստեղ սիրուն հանելուկներ, պետք է գուշակեն։ Ստեղ մի փոքրիկ զարդարանք։ Այսպես։ Սա նորից մաթեմատիկա է, հիմնականում մաթեմատիկա է, դրա համար ենք, չէ՞, վրան գրել մաթեմատիկա ու տրամաբանական գիրք, այսինքն հանելուկներն է, դրան է վերաբերվում։ Փոխի բալես։ Ես էլ չեմ տեսել, ձեր հետ միասին եմ տեսնում, շատ սիրուն ես սարքել, իմ աղջիկ։ Խնդիրներ այստեղ մի քանի հարց։ Շատ լավ է ստացվել, բալես, ապրես շատ։ Այստեղ որոշեցի երկու հարց առանձնական տալ և վերջին էջերը։ Շատ սիրուն է։ Ինչա գրած կատուն նստած դռան կողքին երազում էր կերի մասին։ Շատ սիրուն գիրք է, վերջ, հա, այդքանը։ Ապրես, իմ աղջիկ, շատ սիրուն է։ Ապրես, մամ ջան, և վերջում, ճիշտ է, էլի շատ էջեր կան, բայց վերջում ստեղծեցի։ Ինչ ես ստեղծել, բալես։ Պատասխանների էջ։ Ես հաշվել ինքնուրույն գրել եմ պատասխանները, որ իմանան ճիշտ է, թե սխալ։ Հա, որ վերջում ստուգեն, երեխաների համար հեշտ լինի, Սոնայի տված առաջադրանքները ճիշտ են, թե սխալ են։ Ապրես, իմ խելացի աղջիկ, ապրես կյանքս։ Շատ սիրուն է, շատ լավ է ստացվել քո մոտ։ Շնորհավորում եմ քեզ, թող գիրքդ ծառայի նպատակին ու օգնի մեկ ուրիշ բալիկի, որպեսզի զարգացնի և տրամաբանի խնդիրների շուրջ։ Ապրես, մամ ջան։ Դե ինչ, այսքանը։ Դե բարի գիշեր ասա բոլորին, անջատենք։ Բարի գիշեր բոլորին։ Պաչիկներ, հաջողություն բոլորիդ, բարի գիշեր ձեզ։ Այսքան իմ Սոնայի ստեղծած գրքի մասին։ Մի հատ այ տենց բայիկ նկարեմ, արևս ու վերջ։ Անջատեցինք, գնացինք։ Բարի լույս բոլորիդ, սիրելիներս։ Ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք։ Մենք նույնպես լավ ենք։ Առավոտ շուտ մի հատ սուրճը վայելենք, քանի եղանակն էլ տաք ա։ Մի հատ բացենք, համ էլ կփորձարկենք էս տրյուֆելները։ Սրանք սենց տրյուֆելները։ Եկեք մի հատ բացենք։ Էս ամանը փակեմ, դնեմ մի կողմ։ Տրյուֆելները բացեմ, իրանք սենց փակ վիճակում են։ Հա։ Այսպես տրյուֆելները։ Մեր սուրճը վայելենք։ Նայեք եղանակը, հավես, տաք, առավոտ, այսինքն առավոտ ո՞րն ա, երեխեքին տարել ենք ու եկել ենք։ Ամուսնուս կսպասեմ, թող մոտենա, վայելենք մեր սուրճը։ Այս անգամ էլ փորձենք այս համովությունը, նքուրիկից ուղարկած, ու վայելենք մեր սուրճը։ Ճիշտն ասած, ճանապարհին վատ բան էր պատահել, ինքն էլ գնաց, հասկանա ինչ ա։ Ես ասեցի սուրճ դնեմ, զանգեմ գաս։ Ոյ, չգիտեմ, առավոտ շուտ փորձանքեր եկե մարդկանց գլխին։ Ափսոսում եմ, ինչ անեմ։ Բարի լույս, ոնց եք։ Մենք Հովուլին Սոնայից տարանք եկանք, մի փոքրիկ աննշան քանի է, պատկերացրեք իրենց տանելու ընթացքում նույնիսկ անպամած էր եղանակը, մինչև եկանք բացվեց, որ բացվեց, ասեցի սուրճը դնեմ, այն որ ամենահամով սուրճն է, իրոք եմ ասում, ամենահանգիստ սուրճը, երբ որ այսպես նստում ես ու վայելում ես հանգիստ, լուռ, մենակ պայմաններում։ Իրոք չթվա տարօրինակ եմ, բայց ես սիրում եմ սուրճը, այ տենց, որ երեխեքին տանում եմ, գալիս եմ, դե գիտեք, բոլորդ է հասկանում եք, մամաները հենց սուրճ են ուզում խմեն, երեխեքի ամեն ինչը գալիս է, ամեն ինչ անելը, այն որ մի բաժակ սուրճը, որ պետք է մի 5-10 րոպե նստես, չես կարողանում նստես, այնքան հավանել եմ այս ամանները, շոկոլադը պրծնի, մեծ սիրով կօգտագործեմ ուրիշ բաների մեջ։ Հետը ինչ որ երեխեքի հետ եմ կոֆեն խմում, հո Սոնան չէ, դե Հովուլ է, շարժուն երեխա է, ակտիվ։ Ինքը չի թողնի դու հանգիստ նստես։ Այ դրա համար էս լռությունը, էս հանգիստը ոնց եմ սիրում։ Եկեք սուրճ խմենք, սրտիկներս ճանապարհեք ձեր երեխաներին դասի ու վայելեք ձեր սուրճը հանգիստ պայմաններում։ Դուք էլ ձեզ լավ զգացեք։ Օ, շատ լավն է։ Հիմա կփորձենք մի հատ սա էլ, տրյուֆել։ Բայց արևից հեսա կհալվի էս շոկոլադը։ Շատ համով է։ Շատ համով կոնֆետ է։ Տեսնես ամուսինս ինչ եղավ։ Ոնց որ մեքենայի տակ մարդ էր ընկել փողոցը անցնելուց։ Ոնց որ չէ, ասեցին մահացել է։ Էս մեր փողոցի վերևը։ Անենց արագ են ախր վարում, անենց արագ, այսքան դեպքեր ա լինում, այսքան փորձանքներ ցույց են տալիս։ Չգիտեմ, էս վարորդները ոնց են մտածում։ Փորձանքը մի անգամ ա գալիս, նայեք, առավոտ շուտ ու ինչ սարսափելի փորձանք։ Այն որ երկու կողմին էլ ցավալի ա, երկու կողմին էլ։ Չգիտեմ, սենց դեպքերում ոչ մեկին չի կարելի մեղադրել, քանի որ սենց պահերին մարդիկ շատ վատ վիճակում են հիմա։ Դե երկու կողմն էլ տուժված են։ Ափսոս, ինչ ասեմ, ցավակցում եմ։ Չենք ճանաչում ով, ամուսինս գնաց տեսնի ով ա, կարող ա, չնայած նենց չի աշտարակցիներին ճանաչում ա, բայց դե կարող ա, որ մեր փողոցի վերևն ա, տարածքից մարդ լինի, չգիտեմ, թե չէ չի ճանաչում ստեղ ինքը ոչ մեկին։ Ես էլ։ Իսկ իմ շոկոլադը հալվում ա, արևը անմիջապես վրան ա, այսպես դնեմ էս կողմի վրա, մինչև տեսնեմ երբ կգա։ Փակեցի իրա սուրճը։ Ասա։ Սիրում եմ, մամա ջան։ Հետո։ Նոր ինչ է իրա։ Սիրում եմ։ Աչիկն անում ուչիտեցներ։ Հա, բա նոր ինչ էիր ասում, մամա ջան, քեզ անպիտ չափ սիրում եմ ու կարո։ Ասա։ Մամա ջան, ես քեզ անպիտ չափ սիրում եմ, կարոտել ես, դե շրջվի, դե շրջվի։ Քեզ սիրում եմ։ Ինձ սիրում ես ու կարոտել ես։ Դու գիտես, որ ես է քեզ եմ քո համար խելագարվում, գժվում եմ։ Ոյ սիրտս։ Ոյ սիրտս։ Ոյ սիրտս։ Դե պաչի մամա, ինչ է։ Դե ասա բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելիներ ջան, ոնց եք, լավ եք։ Դե մատիկը տես կամերայից իջացել, որ ինձ կարողանաս նկարել, այ դա։ Հետո ինչ պետք է ասեմ։ Բարև ձեզ, սիրելիներ ջան։ Դե բարևի, դες ընթեզը։ Բարև ձեզ, սիրելիներ ջան, ոնց եք, լավ եք, պաչիկ սրտիկ անեմ։ Չէ՞։ Մատիկներդ կամերայից իջացել, որ ինձ նկարես։ Արես նոր։ Ինչ անեմ։ Նոր արես։ Ինչ։ Նոր արել ես։ Նոր արել եմ պաչիկ սրտիկ, հետո բա ինչ պետք է նկարես։ Պաչիկ սրտիկ։ Մեծիկ սրտիկ։ Ամփիչավ վարում ինձ սիրում էր։ Հա, ուզում ես ես էլ քեզ ասեմ, որ ամպի չափ քեզ սիրում եմ։ Ես քեզ ամպի չափ, աշխարհի չափ, անսահման սիրում եմ, հով։ Լեզու քորիկի։ Խիժվում խելագարվում։ Պապային։ Պապային էլ, հո, կյանքս, ոյ մի հատ էլ ես քո խելքին։ Ձեզ բոլորիդ ամպի չափ, աշխարհի չափ սիրում եմ։ Հագախ դանջետը։ Հա, բայց դու ուզեցիր նկարես, որ ես նկարել եմ, այսինքն դու որ ասում էիր ես կամերան միացրի, ուզում ես ես էլ կամերայի դիմաց ասեմ, որ ձեզ սիրում եմ բոլորիդ շատ։ Չէ։ Ո՞ւմ ես շատ սիրում, դե ասա։ Պապային, Սոնային։ Բա մամային։ Դե գլխով մի արա։ Ինձ։ Դե հաջող արա, անջետը։ Հաջող անեմ։ Դե հաջող, սիրելիներ ջան։ Ժամալոտ չէր, արևս վերտալոտ էր։ Նայեք ինչ համեղություն եմ պատրաստել։ Հովուլը վերտալյոտի ձայներից վախենում է։ Վերտալյոտի ձայնից արթնացավ, արդեն երևի մի 20-30 անգամ անցան։ Ստեղ նայեք, ինչ համեղություն եմ պատրաստել, առանց ձեզ արագ-արագ պատրաստեցի, բայց ասեցի ցույց տամ վերջում։ Անջատ եմ լցնեմ, այս անգամ որոշել եմ այսպիսի ուսիկներով անել, կտրտած մսով չարեցի, շատ ընտիր ա եղել, համն էլ։ Դե ինչ, անջատեմ, բոլորիս բարի ախորժակ, համեղությունը։ Անջատեմ, վայելենք մեր հացը։ Սա էլ մեր այսօրվա փլավը։ Իմ համար եմ լցրել, շատ համեղ ա ստացվել, արդեն փորձեցի։ Բրինձը, ինչպես տեսնում եք, հատիկ-հատիկ, շատ համեղ փլավ ա ստացվել։ Բարի ախորժակ բոլորիդ, ինձ էլ։ Շոգ ա, մելնեմ քեզ, հանի։ Հանի, դիմացդ նայ։ Բարև ձեզ։ Ո՞ւմ ես բարևում։ Հանի, ով կամաց։ Հիմա ինչ տանենք։ Թե կարող է արդեն ամեն հել, ոչ, իջի ներքև։ Գիտես, մամ։ Թե կարող է հիմա ամեն իջնելուց ուզի գնանք այնտեղ։ Իջի, հանի, կյանքս, կապիշոնդ հանի, շոգ ա։ Չէ՞։ Դե լավ ա։ Կամաց քշի, սոնդիկ ա իջնում։ Ասում, այսօր ես տան։ Այգի։ Չես ուզում գնաս սղարան, հով։ Կամաց, կամաց։ Բացի, բացը։ Հովից պարտեզից վերցրեցինք, եթում ենք այգի մի քիչ խաղա։ Հով ջան, ո՞ւր ես եթում, կյանքս։ Սրտիկ ես անում։ Այգի ես եկե խաղաս։ Սղարան ես եկե, հով։ Հա։ Եկել ենք սղարան, Հովուլը խաղա։ Սրտիկ ես անում։ Սոն ջան։ Հա, մամ ջան։ Հա, ջան։ Հա, արևս։ Հեսա, եթանք, Հովուլս թող խաղա Սոնայիս հետ։ Մի քիչ խաղան ու կգնանք տուն, չէ՞, տղես։ Բայց դիք ա ստեղ իջնում, Սոն ջան, կամաց բան արա։ Դու մի արա, թող քուրիկը իջացնի։ Կամաց իջացրա, Սոնս։ Տուր ես լավ։ Բացի նայ տես, պիրոգ ա, բալես, ոնց որ մեջը խնձորի ստեղից, այսպես բաց։ Նայ։ Թիթիզ միտիզ է։ Տոպրակից լրիվ մի հանի, հələ, այս հենց է։ Հով նստի, քեզ բան եմ վերցրել։ Կուտես սիրտս դու դրանից։ Դե նստի քուրիկի կողքը, հով։ Նստի, ես մաման քորնե կտա։ Նայ, քեզ ինչ եմ վերցրել, կյանքս։ Ան։ Բացի տոպրակը։ Կարտոֆիլով պերաչկի ա։ Կարտոֆիլ ա մեջը, գիտես։ Դե հետ նստի ու կեր։ Հով, հետ նստի ու կեր, տղես։ Դե բարի ախորժակ ձեզ։ Ջան։ Դե կեր քուրիկի հետ, որ հետո գնանք խաղաս։ Եղա՞ բարևս։ Դե բարի ախորժակ, հով։ Ինչ պետք է ասես մամային։ Դե նստի սիրտս։ Հա, կեր կտամ։ Սղում ես արդեն տղես։ Էս ինչ են արել էս սղարանը։ Վայ, բալ էս սաղ ջարդել են սղարանները։ Ինչ ափսոս էր, անցած տարի էին դրել նախանցած։ Թազա։ Սղել է հովս։ Ճիկ։ Հով։ Սոն ջան։ Հələ նստի տենց նայի հով։ Բալես խաղացեք։ Էսի չէ, չէ, վերև չբարձրանաք, սաղ ջարդվել է արդեն սղարանը, ինչ ափսոս է։ Աստված իմ, ոնց են ավիրում, ինչ դնում են ստեղ։ Ասենք խի։ Բալես, դրանցով խաղացեք, ոչինչ։ Չենք կարող էսի բարձրանալ։ Բայց հավես սիրուն եղանակ ա։ Ոխ։ Արև սիրուն։ Երեխեքս թող խաղան, ինչ լավ ա, եղանակը բացվեց։ Գոնե կկարողանան դուրս գան, խաղան, զբաղվեն, սենց սիրուն։ Տեսեք, մեր այգին մեծ, շատ մեծ ա։ Այս սենց ամեն տարի զարգացնում են, սիրունացնում են, երեխեքը ավիրում են։ Բայց Սոնա, այս կողմով մի բարձրացրա իրան, չէ։ Չէ, չէ, կոտրված ա, միամիտ կնգնի մեջ ա, արդեն իսկ վնասված ա էսի, չէ, չէ։ Բալես, հենա, աստիճաններով ընդեղից բարձրացի, հովուլ։ Հով, հետ արի։ Հենա, Սոնա ջան, ընդեղ աստիճաններ կա։ Բայց պետք ա իրան պահես, Սոն, տակը քար կա։ Չէ, չէ, ինքը պետք ա ամուր բռնվի։ Մի արա, Սոնա, վախենում ա։ Էս էլ են ջարդել, ինչ ահավոր ա, ոնց են ավիրում ամեն ինչ։ Հով, հələ գլխարկը թանի, շոգ ա։ Հով, ստեղ չես կարա սղաս։ Էսի ջարդված ա, տղես։ Կամաց, կամաց արևս։ Հələ տես քուրիկը ոնց ա կախվում։ Հələ արի դու էլ էս պուճուրից կախվի։ Արի, դու էլ սրանից կախվի։ Սոնա, հələ օգնի թո կախվի։ Հələ թո կախվի, ես իրան նկարեմ։ Վայ, ոտև ես։ Հələ կախվի։ Մոմո ջան, հələ կախվի։ Արա դες ինչ լավ ուժեղ տղա ես։ Ինչ ա։ Մի հանի, ոտքդ չհանես կոշիկդ։ Չէ, արևս, ոչ մի բան չկա։ Ուր ա բալես։ Հələ մաման սպասի նայի։ Հա ջան։ Հիմա կարաս առաջ գնաս, այտենց կախված, Սոնա։ Հիմա պետք ա առաջ գնաս, եթե կարաս արա, եթե չէ մի արա։ Շատ ընտիր։ Նայ, գնաց ընդ։ Սոնա, մի հատ գնա, մի թող ընդեղ բարձրանա, այն ժեշտը ջարդված ա։ Ով չես կարա։ Արևս իջի տեղից։ Սոն, հələ մի հատ շրջվեք։ Սիրուն։ Հովուլը վազում ա, Սոնան էլ հետևից։ Բոլոր երեխաները խաղում են, նույն ձև անում ա պարտեզից դուրս գալուց։ Բոլորը հանգիստ տուն են գնում, հովը վազում ա։ Հով, հələ լսի։ Ինչի ես վազում դու։ Խառնվել է։ Հով, ուր։ Այդ տղա։ Ուր ես գնում։ Վազում ա։ Դե Ազատություն է տեսա։ Բարձրացեք ստե, թո սղա մի քիչ է սղարանի վրա։ Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք։ Մենք նույնպես լավ ենք։ Առավոտ շուտ է մեզ մոտ։ Դուրս ենք եկել, սուրճ խմենք։ Ամուսնուս հետ։ Այսպես։ Տրուֆելները հասցրեց Հովուլն արդեն ուտի։ Դուբայի շոկոլադ Սոնային ու Հովուլին տվել եմ։ Սա էլ մեզ, մեր սուրճը վայելենք։ Մաքուր օդ դուրս ու խավես է։ Նստենք ու սրճենք։ Սա շատ չբերեցի, հեսա սրանք էլ հա արև է, բայց կհալվի միանգամից, չեմ ուզում հալվի։ Գրեք տեսնեմ ոնց եք, ոնց չեք, ինչպես է ընթանում ձեր օրը, ոնց եք սկսելու։ Ես սկսեմ մի բաժակ սուրճով։ Այդպես բոլորիդ լավ օրվա սկիզբ ու ավարտ։ Անջատեմ մեր սուրճը վայելենք, հետո կմիանանք։ Ո՞վ։ Արդեն կերար պրծար սաղ։ Ասում է, ես սրանք եմ սիրում, լրիվ կերավ։ Բարի լույս, Սոն ջան։ Բարի լույս։ Սոնան շատ է սիրե։ Համով է, չէ՞, Սոն։ Իրոք շատ համով է։ Ինձ էլ շատ դուր եկավ։ Մարդ կա, որ ռեկլամանում է, ասում է համով չի, բայց շատ համով է։ Շատ ես սիրե։ Էլի կուտեիր։ Հա։ Լիքը կուտեիր։ Դե կերանուշ արել է։ Մյուսի կիվիներն է։ Չէ, հետաքրքիր է։ Հələ փորձի Սոն, տես թթու է։ Համով է, չէ՞, Սոն, բայց շատ համով է կիվին։ Շատ համով է կիվին։ Լույս սիրելիներս, խանութ էինք գնացել, արագ-արագ մեր գնումները ցույց տամ, որ անցնենք մեր առօրյա անելիքներին, հաց պետք է պատրաստեմ։ Երեխեքը չիպս էին ուզել, սենց չիպս եմ վերցրել։ Ան Հովուլ։ Սենց ծիծակ, կծու ծիծակներ։ Այդտեղ վերցրել եմ թարխուն, խառը կանաչի։ Մի հատ մարոլ, սենց լավ մեծ, որ պետք է աղցան պատրաստեմ վարունգ պամիդորով։ Այստեղ վերցրել եմ գազար։ Մեր տուն գազար շատ է գնում, համ ուտում են այտենց։ Երեխեքն է, ամուսինս էլ, համ էլ ես պատրաստում եմ գազարով համով բաներ։ Հələ այստեղ այսպես տաք մատնաքաշ, լավաշ տաք, էլի տաք լավաշ։ Պամիդոր եմ վերցրել սալատի համար, այստեղ կարտոֆիլ։ Սենց երշիկ։ Անձեռոցիկ։ Թթվասեր, Հովուլի սիրելի թթվասերը, այնքան հավեսով ա ուտում, միակ բանն ա երևի մածում։ Սենց էս մակարոնները համով են։ Հատ խխունջիկ եմ վերցրել։ Գրեչկա։ Հովս ա մեր տան գրեչկա ուտողը։ Շաքարավազ։ Էսի ցույց տալու չի։ Էսի սենց մի հատ դանակ, ես առանց էս դանակների չեմ կարողանում կարտոֆիլ, գազար բան կտրտեմ, էսի պարտադիր, իմը փչացել էր։ Սպագետի, սպագետիները շատ լավն են։ Ստեղ այսենց բան, 1 կիլոգրամ բանի ֆարշ, սենց խլոպյաներ Հովուլիս, սոկ, գազով, էս է գազով սոկ, կարմիր ոսպ եմ վերցրել, համով ա լինում կարմիր ոսպով ճաշերը, մեր մշտական ձեթից, էսի գազով թան էի վերցրել, խմեցինք, ինձ վատ էի զգում, Սոն ջան, քեզի շիլայի բրինձ եմ վերցրել, շիլայի բրինձ։ Հավի ուսիկներ։ Ու էսենց ելակներ ենք վերցրել, նայեք ինչ մեծ են։ Լստը, ձեռքիս չափ ա։ Շատ ընտիր համով ա, շատ։ 1 կիլոգրամ էլ սենց ելակ վերցրեցին։ Չիպսը արդեն կես գցեցիր։ Սա էլ մեր ելակները։ Այսքանը։ Սիրելիներս, ելակը լվացրեցի, դուրս բերեցի։ Ուզում եմ ցույց տամ իրանց մեծությունը, համն էլ անփոխարինելի համով ա, լուրջ եմ ասում, շատ համով քաղցր ելակներ ա։ Չգիտեմ որտեղինն ա, ոնց որ հա, ասին Էջմիածինինն ա։ Այսենց մեծ ոսկեվազինը հələ ոնց որ չի հելե, չի եղե։ Նայեք։ Այսենց ընտիր։ Գալի հով։ Ասա արի քեզ ոսկոր են գցել, արի։ Արի քուտիկ, արի շունիկ, շունիկ, շունիկ։ Անունը չգիտենք ինչ ա, ոսկոր են գցել, որ ուտի։ Հովուլն ասում ա, արի բալես։ Հով, ոնց ես կանչում, բալես ես ասում շունիկին։ Հələ ասա։ Հով, ինչ ես ասում, ասում ես բալես։ Ինքը բալես չի, շունիկ ա ինքը։ Նշեր է հələ մեր։ Այս տարի, անցած տարի նմուշ էր տվել, այս տարի նայենք, ահագին կա։ Բալես, մենք պետք ա գնանք, որ ինքը գա ուտի, արի։ Ինքը վախում ա։ Որ մենք ստեղ կանգնած ենք, ինքը վախենում ա։ Դե արի, որ ինքը գա ուտի։ Արի հովս։ Հա ջան։ Այդտեղ ելակները էլ տեսնենք, լինում ա արդեն։ Գիտես ով, ելակները լինում են արդեն։ Հես ա, տես։ Գալիս է արևս։ Արդեն լինում են, ծաղիկներ են տվել։ Էս մեկը տենց լավ չեղավ, համ էլ չորացավ, բայց սրանք նորից լավ են շատ։ Էլ արդեն ուշ ա իրանց տեղափոխել։ Պետք ա շուտ արած լինեինք։ Հով, դու պետք ա գաս էս կողմ, որ ինքը գա ուտի, տղես։ Պետք ա գաս էս կողմ, որ ինքը գա ուտի, կյանք։ Մենք այնտեղ գցել ենք, ինքը գիտի։ Չի որոշում գա։ Խի բա։ Անձրև ա գալի, կյանք, արի գնանք։ Հովս, արի թող ինքը գա ուտի, դե մեղք ա։ Արի գնանք շորի կտե փոխենք, գուաշ ես արե։ Խի պետք չի։ Ասում ա չէ պետք չի։ Ասում ա դե արի որոշի ինչ ես ուտում։ Ոսկոր ես գցել, ինչ կա որոշելու։ Մի հատ ընտրություն ունի, ոսկոր։ Չի գալիս։ Հələ մեր վիշնյաները։ Տղես, դե արի մենք գնանք, թող ինքը գա ուտի։ Մեղք ա ախր, պետք ա գաս էս կողմ, որ ինքը ուտի։ Շորիկդ լրիվ գուաշ ես արի, կյանքս։ Ուր։ Արի, շունիկ։ Արի։ Հով, դե տեսար, դու գնացիր էն կողմ, ինքը եկավ։ Դե արի գնանք մենք էն կողմը պահկվենք, թող ինքը գա։ Արի շուտ արա։ Արի գնանք էն կողմը պահկվենք, ինքը թող գա, տղես։ Ցույց տանք մենք ես ու դու ինչ աղցան պատրաստեցինք, հով։ Վարունգով, պոմիդորով, մի փուճուր սոխ, մի փոքրիկ բուսայուղ, աղ, կանաչիներ խառը և սմետան թթվասեր արեցինք։ Շատ համով ա լինում։ Քանի որ թթվասեր էինք արել, բուսայուղը շատ քիչ ենք արել, բայց շատ համով ա ստացվել, թե ինչ։ Վայել ենք, համով բաներ ենք պատրաստում երեկոյան մեզ մոտ։ Մի հատ նայեք էս համեղությանը, կծու բիբարա, սերի հաց և սոխով ձվածեղ։ Ու էս մեր համեղ աղցանը։ Բարի ախորժակ բոլորիս։ Դե ինչ, սիրելիներս, վլոգը մոտեցավ իր ավարտին։ Մի քանի օրվա նկարահանումներ էր, որը ցանկացա միացնեմ իրար և տեղադրեմ ալիքում, որպեսզի դուք էլ կիրակի օրը վլոգ ունենաք, վայելեք։ Շնորհակալ եմ, սիրելիներս, ինձ բաժանորդագրվելու, գեղեցիկ մեկնաբանություններ գրելու համար։ Տարածեք ալիքը, անպայման բաժանորդագրվեք։ Շնորհակալ եմ, որ մինչև վերջ դիտում եք և մեզ շատ-շատ սիրում ու սպասում եք։ Ես էլ սիրով նկարահանում եմ ձեզ համար։ Այսպես մի քանի օր հավես, գնումներ, խառը վլոգ, վայելեք, գրեք ձեր մեկնաբանությունները, ձեր համար սուրճ վայելեք։ Ես էլ կսպասեմ ձեր գեղեցիկ մեկնաբանություններին։ Առայժմ։ Քո սիրած բանից եմ պատրաստել, հա՞։ Ի՞նչ ա, դե ասա։ Ձձ, պամիդորով ձձ։ Պամիդորով ձվածեղ։ Սիրում ես։ Համով ա եղել։ Անուշ լինի արևս։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Օպրես արևս։ Էսենց համով, հոտով, պամիդորով ձվածեղ ենք պատրաստել։ Կանաչի ու ավելնորդ բաներ չեմ ավելացրել, որպեսզի իմ հովուլն էլ ուտի։ Դե ինչ, բոլորիս բարի ախորժակ։ Ձեզ էլ բարի ախորժակ, որ հաց եք ուտում։